Կտրիչ Ներսյանին սեփականությունը չի եկեղեցին։ Ես այսօր իրանց նաև հայտարարությունը կարդացի, ասում են Մայր Աթոռի հայտարարություն, դնում են Սուրբ Էջմիածնի նկարը, հայտարարությունը անում է Կտրիչ Ներսյանը իրականում։ Հիմա ես հարց եմ տալի, ինչու չեք դնում Կտրիչ Ներսիսյանի նկարը։ Ինչու եք դնում եկեղեցու տաճարի նկարը։ Տաճարն է հայտարարություն անում։ Չէ, Կտրիչ Ներսիսյանն է հայտարարություն անում։ Արեք բաժանենք իրարից Կտրիչ Ներսիսյանին, տաճարը Սուրբ Էջմիածնի եւ եկեղեցին ինչպես կառույց, իրարից բաժանենք այդ ամենը։ Տաճարի մասին արդեն իրանց հստակ ասվեց, դա պետական գույք է ամբողջությամբ։ Եւ այսօր հայտարարությունում գրված էր, ասում է, հայ առաքելական եկեղեցու ժառանգությունն են տաճարները։ Կներեք, բայց ոչ ժառանգությունը, եթե մենք վերցնում ենք, ուրեմն կրոնական մեր ժառանգությունը ինքը հայ ազգի ժառանգությունն է։ Եւ հիշեցնեմ բոլորին, որևէ մեկը չմոռանա, Տիգրան Մեծը խոսքին չի եղել քրիստոնյա, բայց եղել է հայ, եւ էլի ուրիշները, ես ուղղակի օրինակ եմ բերում։ Եւ այդ ժամանակահատվածում մենք ունեցել ենք ուրիշ կրոն նաեւ։ Եւ բոլոր կրոնները, որը մինչեւ քրիստոնեություն նաեւ հայ ազգը ունեցել է, Գառնիում նաեւ այն տաճարը, որը կա, հայ ազգի ժառանգությունն է։